Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսքով Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև 2020 թվականի նոյեմբերին կնքված Երակողմ հայտարարությունն այն ժամանակ Լեռնային Ղարաբաղում բռնությանը վերջ դնելուն միտված քայլ էր։ Այս մասին նա հայտարարել է Կատարում Al Jazeera հեռուստաընկերությանը տված հարցազրույցում, հավելելով, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը չի անդրադառնում Լեռնային Ղարաբաղի հարցին, մինչդեռ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին պետք է անդրադարձարվի։ Անդրադառնալով հարցին, թե ինչպիսին կլինի հայկական կողմի դիրքորոշումը, եթե հանձնաժողովը որոշի, որ Լեռնային Ղարաբաղի ողջ տարածքը պետք է պատկանի Ադրբեջանին, Փաշինյանը պատասխանել է, որ սահմանազատման հանձնաժողովը որևէ կապ չունի Լեռնային Ղարաբաղի խնդրի հետ։ Տարածաշրջանային կոմունիկացիաների բացման մասին խոսելով Նիկոլ Փաշինյանն անընդունելի է համարել վերոնշյալ համատեքստում միջանցքի մասին ձևակերպումները։ Մեր տարածաշրջանում համաձայն Երակողմ հայտարարության ունենք մեկ միջանցք և դա Լաչինի միջանցքն է, որը կապում է Լեռնային Ղարաբաղը Հայաստանին, նշել է վարչապետը, տեղեկացնելով, որ ինքնիշխանության և սահմանների անխակտելիության հարգանքի սկզբունքով երկու ստեկ պատրաստ են և իրականում արդեն սկսել են քննարկել տարածաշրջանային հաղորդակցությունները բացելու հարցը։ Al Jazeera հեռուստաընկերությանը տված հարցազրույցի ժամանակ, որպես Երակողմ հայտարարության երաշխավորի, Փաշինյանը կարևորել է նաև Մոսկվայի դերը, նշելով, որ Ռուսաստանը նաև Հայաստանի ռազմավարական գործընկերն ու դաշնակիցն է։